Առաջին անգամ Հայաստանում սկսվել են նորարարական Cerebrum Intellectus դասընթացները, միավորելով արվեստը եւ բիզնեսը։ Հայաստանի Blockchain Embassy հանդիսացող FTNFT Digital Space-ում մեկնարկած երկամսյա դասընթացները միտված են համախմբելու արվեստի եւ բիզնեսի ոլորտների փորձագետներին եւ կրթելու բոլոր հետաքրքրված երիտասարդներին։ Դասընթացներին կարող են մասնակցել 10-ից 17 տարեկան պատանիները։ Խմբերը ձևավորվում են լրացված հայտատիմումների հիման վրա, ըստ տարիքի։ Մեկ խմբում նախատեսվում է 6-ից 10 ուսանող։ Դասընթացների ամսական վճարը կազմում է 40,000 ՀՀ դրամ։ Վճարումները հնարավոր է կատարել բանկային քարտով կամ FTNFT տերմինալով։ 3 տարիքային խմբերով երեխաներին սովորեցնելու ենք թե բիզնես անել եւ թե ստեղծել NFT-ներ։ Այսինքն այդ NFT-ները ինչպես են վաճառվելու, ինչպես են դրանք առաջմաղվելու, որպես հա product-ներ, որտեղ ինչ է պահանջարկ առաջարկ եւ ինչա որոշում իրանց գինը, ինչպես է աշխատում ոնց որ platform-ները, որտեղ որ NFT-ները վաճառվում են, այդ ամեն ինչը բիզնեսային կոմպոնենտ։ Հայտնի իլյուստրատորներ, արվեստագետներ, մենեջմենթի, մարքեթինգի, ֆինանսների եւ վաճառքների դասախոս խորհրդատուներ երիտասարդներին հաղորդակից կդարձնեն սեփական գիտելիքին եւ փորձին, կսովորեցնեն բազում հմտություններ եւ կօգնեն իրականացնել սեփական բիզնես գաղափարները։ Դասընթացների ժամանակ ես երեխաներին սովորացնելու եմ digital art classes, թե ինչպես կարող են երեխաները իրենց գիտելիքը փոխանցեն ավելի digital հարթակ, սովորացնելու եմ սկզնականում թե ինչ tool-ը ունի Procreate-ը հենց այդ ծրագիրը, իրանք ծանոթանալու են լեռներին, հետո արդեն դասերի ընթացքում սովորելու են ծավալ, գույն, կոմպոզիցիա, ինչպես ստեղծել character illustration-ներ ու ամփոփելու ենք, թե ինչպես կարող են իրանք արտը սարքել NFT ու տեղադրել NFT հարթակում։ Cerebrum Intellectus դասընթացի ավարտից հետո մասնակիցներին տրվելու են սերտիֆիկատներ, որոնք գեներացվելու են blockchain-ի միջոցով եւ լինելու են NFT-ի տեսքով։ Լավագույն առաջադիմություն ցուցաբերած ուսանողները կունենան նաև փորձաշրջանի կամ աշխատանքի հնարավորություն, կախված իրենց տարիքից եւ կազմակերպությունում պրակտիկայի համար նախատեսված թափուր տեղերից։ Պրոյեկտի մասին իմացել եմ իմ ընկերներից մեկի Facebook-յան էջից, ու սկսեց ինձ հետաքրքրել։ Երեխային ցույց տվեցի, իրան էլ բավականին հետաքրքրեց պրոյեկտը, որոշեցին գրանցվել, քան մասնագետները վաու, որ երևաց որ պրոֆեսիոնալ են։ Երեխեքի դե արդեն էմոցիաներից երևում է, որ բոլորը հիացած են, ակնկալիքները այն է, որ երեխեք ավելի զարգանան թվային եւ այն ոլորտում, որը որ մի քիչ արդեն շոշափելի չի այ թվային աշխարհակնում, ու այս տարիքից շնորհակալ ենք թիմին, ակնկալիքները բավականին մեծ են։ Cerebrum Intellectus-ի հետագա դասերին մասնակցելու համար անհրաժեշտ է, որ պատանիների ծնողները լրացնեն համապատասխան դիմում հայտը։ Սա արվեստի և բիզնեսի միաձուլման լավագույն օրինակն է, երկարատև հաջողություն ունենալու մեծ խոստումով։